Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունը, թե մարտի 20-ի լույս 21-ի գիշերը Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել սահմանագոտու արևելյան և հարավ-արևելյան հատվածներում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, չի համապատասխանում իրականությանը։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն այս մասին լրագրողների հետ ճեպազրույցով է հանդես եկել։ Կողմը չի կրակում։ Ինչու ապացույցներով չեք խոսում Ադրբեջանի հետ։ Օրինակ արբանյակների նկարացնել, որ հայկական կողմը չի կրակում, որևէ գործողության չի դիմում։ Արբանյակային նկարները չեն կարող ցույց տալ գնդակների կրակելու չկրակելու մասին։ Դրա համար պետք են տեսագրություններ։ Իսկ քանի որ մեղադրողը մենք չենք, այլ մեր հարևանները, մենք դրա համար ասում ենք, եթե ունեք ապացույցներ, տեսանյութեր, տրամադրեք մեզ։ Մենք պատրաստ ենք ուսումնասիրել, հետաքննել։ Մինչ օրս չենք ստացել նմանատիպ արձագանքներ։ Իսկ ինչու դուք չեք ուզում ապացույցներով դուք խոսեք, մեր պաշտպանության Ինչի մասին խոսենք, չեղած բանի մասին, չեղած բանի ի՞նչ ապացուցեմ։ Պարոն նախարար, իսկ Ադրբեջանի կողմից զորքերի տեղաշարժ կա, թե ոչ։ Ոչ, չկա։ Սահմանում հանգիստ է։ Այսինքն պատերազմի վտանգ դուք չեք տեսնում։ Ես չեմ կարող գնահատական տալ, թե ինչու է տարածվել նման տեղեկատվություն։ Մենք Ինչի մասին եք խոսում, մի վայրկյան, մի վայրկյան, Ադրբեջանի ապատեղեկատվություն։ Մի վայրկյան։ Սա մեր գնահատականն է եղած փաստերի հիման վրա։ Եթե կլինեն փաստեր, մենք պատրաստ ենք ուսումնասիրել, հետաքննել։